Pari, Pari, que es or, sirelineres. Այհին արդեն հսկսում եմ մեր օրվա վնոգը, մեր օրով ձեր հետ կիսվել են, արդեն տիկին Սաթենի գիմասին շատ հարցեր էիք տալիս առանձին տեսանյութով, պատասխանել եմ, չեմ ուզում միատեղեմ իրար, ենպես որ անցնենք իմ օրվա առօրյային, անցնենք, ասեմ ինչ եմ անում ես, քանի որ ինչ սկսեցի, չիրս ցույց տալը, բավականաչափ շատ հարցեր ստացա չրի ապարատին վերաբերվող, անգամ այնպիսի հարց եմ ստացել, թե ինչպես են օգտագործում չրի ապարատը, հիմա տեսախցիկը պահում եմ այնպես, չիրս չորոնալու ընթացքում եմ, հիվարկյան ստղելով վազգնումներնա, բլոգը տեղադրելուց հետո Ալեքսին նախաճաշ եմ պատրաստել, ես դեռ սուրճ եմ խմել, մի հատ այգում, բիսետկում նստած, հետո հարևանս եկավ, իր հետ խմեցինք, քննարկեց երեկվա օրս, հետո մեզ բոլորիս ծանոթում, մեզ բոլորիս կողմից սիրված տիկին Ռոզայիս հետ հեռախոսազրույց ունեցա, մի խոսքով էսօր օրս շատ լավ սկսվեց, դե բնականա չէ, իրա հետ էլ քննարկեցինք տիկին Սաթենիկիս մասին, ժամը 10:30-ա, դեռ մի ձու եմ վերցրել, բայց թե էլի գտնիմ, հավերիս կերակրել եմ արդեն, ես իմ առօրյանա, միս ունեի հանել եմ, հետա եկել, եսա համեմելու եմ ձեր հետ միասին, բայց մինչ դրան անցնել եմ, մա նրա մասը ցույց տալիս չի օպորոտս, անկեղծ ասած մի քիչ զարմացած եմ, որ այսքան շատ եք հարցնում, այս ապարատը ես գնել եմ երևի թե մի 12 տարի արդեն պատմություն ունի ինքը, եթե չեմ սխալվում, կարող է պլյուս մինուս մի տարի, չեմ կարա ասեմ ճիշտը, ինքը նոր էր դուրս եկել, մեր քաղաքում վեստախանութ բացեցին, ու հենց այդտեղից վերջը համ հեռուստացույց գնեցի, համ ապարատը, համ մսաղացը, մի խոսքով գնեցի, ու փառք Աստծո դեռ աշխատում ա, գոհեմ, մենք ենքան արև չենք ունեցել, որ ես իմ չրերը չորացնեմ ապարատով, արևով, դրա համար միշտ օգտագործել եմ իմ չրի ապարատը, դե բնականա, բաց չրերը մի քիչ կմքանան, բայց հաստատ համը չի տուժի, գույնը մի քիչ կտուժի, բայց վստահ եմ ասում, համը չի տուժելու, չի էլ տուժել, ինքը այսպիսի 4 տարակներ ունի, իմ մոտ արդեն չրերս տեսեք սկսել են հավաքվելը, չորանալը, իրա հիմնական աշխատող մասը այս իրա ասաց մատորնա, հայերեն չգիտեմ անունը, որ ճիշտ ասեմ, չգիտեմ ոնց կասեի հայերեն ոսկեղենիք հայերենով, ու տեսակ ստեղ ընդամենը կար, ինչու ես կադրում մաքրեցի, որպիսի իրա օգտագործումից սկսած ձեզ ցույց տամ, ընդամենը կար 3 կաթացած կաթիլ, այսպես ասած, արի Ալեքս ջան, Ալեքսը զարմացած նայում ա, Անահիտ Խոհանոցում չեմ թողում, որ Էրևա, բարի լույսի չես ասում, Բայց թեմայի չշեղվեմ, Ալեքս, 2 րոպե սպասի, ես խոսամ, հետո նոր դու։
չխոսաս։ Ուրեմն, ինչպես եմ ես այսքան երկարատև օգտագործում, իհարկե ցանկացած ապրանք երկարատև գոյատևումա հենց խնամքով օգտագործելու շնորհիվ, չէ՞։ Ու այս դեպքում ապարատի խնամքով օգտագործելու հիմնական նպատակը, որ այս իրա մատուր կոչվածի վրա, տեսեք, այս մասում ինքը անցքեր ունի ստեղիցա, չէ, ինքը վինտիլյատի նման անընդհատ տակ հոսանքը օդը փչում, պիտի չոր լինի, սիրոպոտ չլնի, կաթացած ոչ մի բան չլնի, օշարակ չլնի, ոսկեղենիք հայերենով ասած, ու դե բնական է, առավոտի ծիրիկուն միացնելը հետ ցանկալի չի, ճիշտ է, իր ռեժիմը նենցավոր շատ չի տականում, բայց ամեն ինչն էլ խնամքով օգտագործելու դեպքում, Ալեքսան, դուրը փագես, բնականաբար երկար ենք օգտագործում, ես դեռ գլուխկով այլ չհամարեք, ես դեռ չեմ հիշի այնպիսի տեխնիկա իմ տանը, որ ինչ որ ես փչացրած ձլնեմ ու փչացնելու պատրվակով փոխարինած ձլնեմ, չկա տենց բան, չի էլ եղել, որովհետև ենտակից իմ մաման ինձ սովորացրել է, էլի մայր աղջկան, ոնց կխրատի խնամքով, խնայողաբար, զգուշ, մի խոսքով, ամեն մամա էլ ինձ թվում է, իհարկե գիտակից մաման, իր աղջկան տենց խրատներ կտա, որ ամբողջ կյանքում պետք է կանարնել։ Իրա երկարատև աշխատելը ապահովում է դե իր մատորը։ Նորից եմ ասում ներողություն, հայերեն անունը չգիտեմ։ Որից հետո միտքը լցոնում եմ, սիրուն-սիրուն դարակների վրա շարում, ու մի գոնե 4 ժամ թողնում եմ, որ ինքը, տեսեք, տակի մասում ցանցա ինքը, ոնց ցույց տա, այսպես, ինքը ցանցա, ու տեսեք, բավականին չոր է իմ մոտ, որովհետև ես թողել եմ մի 4-5 ժամ, թողել եմ, քամել եմ, ու տեսակ գնացել է տիկին Սաթենիկի սյուր, եկել եմ, երեկոյան կողմիացրել եմ, առավոտ ժամը 8-ից անջատել եմ ու գնացել այգի ձեր հարցերին պատասխանելու։ Հիմա ինձ հարցնում եք, ոնց եմ միացնում, տեսեք, կափարիչա այս մասը կլոր անցք, թե բնականա, ինչի համար նախատեսվածա, նախատեսվածա նրա համար, որ վինտիլացիան ապահովի, ջիրը կարողանա չորանա, ոչ թե խաշվի։ Այստեղ իր միացման կետն է, եթե սեղմեմ, կաշխատի, ինքը անընդհատ այս նույն ձայնով աշխատում է, ու ես միացնում եմ հենց այս տեսքով, հենց այս ձևով, ուրիշ ոչինչի չեմ սեղմում, բայց եթե ասենք ուզում եք, որ ինքը շատ-շատ արագ աշխատի, ստեղ արդեն ինքը աշխատում է արագ, բայց այդ արագը երբևիցե ինձ պետք չի եկել, քանի որ ես չեմ ուզում իմ ապրանքը, այսպես ասած, փչացած լինի, փչացնեմ, չեմ սիրում, փչացնելը իմը չի։ Հիմա ինչ ենք անում, ուրեմն զրույցանելուց հետո, այսօր Ալեքսի հետ դեռ դաս չենք գրել, բայց հեսա ուր որա գրելու ենք, այս ամիսս համենում եմ ու գրենք, մինչև այդ ընթացքում կհամենվի, արդեն օրվա ճաշը կպատվաստեմ, խանութ եմ գնացել, դե սեզոնին ինչ կգնել, եթե ոչ բանջարեղեն, բանջարեղեն իսկ լավ բան հաստատ չկա, սմբուկ եմ գնել, լոլիկ եմ գնել, որ շատ-շատ եմ սիրում ու օգտակարելա, ստեղ անձեռոցիկ եմ գնել, որ մեր տանը կարա մի շաբաթում հատնի, մեր որվա բարբարով ասաց, այս մեզ պետք չի ցուցադրելը, ու այս տոպրակներից եմ գնել, որովհետև
երկու չափն եմ գնել, որովհետև հենց հիմա ես իրանց օգտագործելու եմ։ Նախորդ ասեմ, իրան ես օգտագործելուց առաջ բացել եմ, չորացրել եմ, իհարկե չորացրել եմ, մաքրել եմ միմիայն այս մի հատը, սրանք դեռ մաքրած չի, այնպես որ գիտեմ, հստակ գիտեմ, ինձ էս մեկնապետ, ու սրանց մեջ էլ պղպղ եմ լցնելու, բայց ամեն ինչը հերթով, շարքով, կարքով, մի խոստով։ Հիմա սառցախցիկումս ունեի սառեցած լոլիկ, այս տարի ես շատ հա էլ ինչ էի գնել, մի հատ եմիշ եմ գնել ու առանց խաղող դեռ ոնց կլինի, Ալեքսը շատ շատ է, միայն պարտքի է սիրում խաղողը, ես էլ եմ սիրում, բայց թե այդքան շատ չեմ ուտում, որովհետև խաղողն ինքը գլյուկոզա, գիրանալու հավանականությունը բնականաբար արդեն ավելի մեծ։ Այստեղ էսա համ ձեզ հետ սիրուցեմ, համ շերցեր սիրում տասավոր եմ, արդեն միսս համեմ եմ, ինչ այդ ընթացքը համենք միսը պարտադիրից պարտադիր գրավում եմ գրելու, որ ինչքան կարողանանք, ինչքան մենք մեր չափով ավելին չեն պահանջում, որովհետև եթե ավելին պահանջես, իհարկե դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, եղածդ էլ կկորցնես, արածդ արդյունքից էլ կզրկվես, դրա համար պահանջում եմ Ալեքսից այնքան, ինչքան որ ինքը հասցնում է սովորի, ինչքան որ ինքը հասցնում է յուրացնի, ճիշտ է, շատ շատ ուզենամ իմ երեխեն իմ նման գերազանցիկ սովորի, կարմիր դիպլոմ ունենամ, բայց թե ու մոտ ոնց է ստացվում, համենայն դեպս մեր մոտ չի ստացվելու տենց, ես արդեն համակերպեցի դրան, բայց ամեն գնով փորձում եմ, որ ինքը ունենա կյանքի ամենակարևորագույն կարմիր դիպլոմը, այդ մարդ կոչվելու կարմիր դիպլոմը ինքն ունենա, ու վստահ եմ, որ կունենա, ես երեկ համոզվեցի, որ այո, իմ այսքան չարչարանքը իզուր չէ, իմ այսքան հետևողական ընդնելը բացարձակ իզուր չէ, որովհետև ամեն ինչը ինչ ու տեղի։ Չէ, այդ պետք չի, ընդեղ տոպրակից հանի կարլված է սարվածից մինքին ապես։ Այդ ես կարում սակտես։ Ուզմ ես կտրածուտես։ Բա։ Ես մի վատյան։ Բա ինչի ասար։ Ես։ Բա։ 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 Բա։
Ալեքսան, մեր սառնանից ենք անել, ով պետք է մեզ միսերի դա։ Ու մածքնա, ջուս կտվեր, ով մեզ տերի միսերի դա։ Սերտ ոտ մի բանդուկ երել է սարը։ Պագի էտ ջուրը։ Ոտը լավ հանել, ուղարկ եմ, զարձ, ալեք ճան, ճլոմբ եմ էլ եսմ, ուղարկ եմ զարձախըցիկ, ու ասենք, ուրախցում էր բոլորիս կարևորը մեր երկն են խաղաղություն, մեր զինվորներին է բարի խաղաղ ծավայություն։ Մեզ էր ուրախցում էր։ Ես ես։ Հիմա։ Հիմա դրանք դրանք է միկով դարտպեղից են կոնգնա ինձ խանգարում սարս։ Եսը մեզ ինձ ալաս։ Համենունքներից հանում եմ աղար։ Չգնաս ոչ մի տեղարի, որ եսա դաս ենք գրելու։ Ստեղ արդեն ունեմ։ Մարդան հետո։ Հետո չկա։ Ոտեղ արդեն ունեմ չտրտած։ Հոզի միս։ Լվացված, չորացված, ինձ թվումա կարիկ չկա դրամասի մասելու։ Սեր պխպխ չեմ անելու, որով հետև իմ մոտ երկու պխպխը խարնացա իրար։ Դե ինչ ենք անելու։ Այս իսեղ նամքով կասավորում եմ։ Ավելացնում աղը։ Չիշտացրել պիքսը։ Կոնդարը։ Կոնդարը շատ քիչ։ Որ համը տա։ Ես մի երեսին կթալով, բայց երկրորդը հաստատ կթալով չեմ անի, որով հետև այդ իմ ոճը չի, կթալով որան եմ, չապաբաժինս ու ձերքիս չապը կկործնը։ Այ հիմա շրջելուց հետո նորից աղ, մի քիչ աղ, շատ քիչ նորից կոնդար, ուստեղ արդեն պխպեղը, այս ավել է, ու բնականովար, սող չեմ անելու, քանի որ տապակում եմ, ուզում եմ կարտոֆիլով տապակացելն է, այի հետ է, հենց էտ ընթացքում էլ ավելացնելու եմ սուխը։ Ահա։
Vērts. Jām, mīr, kur žambu. Kuhārķiem sarnaran. Esā. Ինձերի հարցեր էի գրել, սեպտեմբերի 1-ի հետ կապված, պատրաստում ենք սեպտեմբերի 1-ին թե ոչ, իհարկե պատրաստում ենք, բայց անկեղծ ասես, Ալեքս դուռը փակի ապեր, այս ապսեն, այս տարան մի հատ կուզեմ լվանամ, դուրս չեք. Չէ ավեքշը, ինչ ես ուզում անես, ինչ ես ուզում անես, թե պատրաստի, որ գրելու ենք եսա, ինձ հարցնում եք, թե պատրաստում եք սեպտեմբերի 1-ին, թե ոչ, իհարկե, պատրաստում ենք, ինձ ուզում է այսօր, որոր ծնողներն եք պատրաստում են, իհարկե ամեն ծնող իրա չապով, իրա հնարավորության ներելով, մենք պատրաստվել ենք, փառք Աստծո չեմ դժգոհել, ինչ մեզ պետք ա ունենք, կտեղադրեմ տեսանյութ պարտադիր, ուղղակի այս ընթացքում գրաֆիկս մի քիչ խառնա, դրա համար չեմ հասցրել դեր, տեղադրեմ, բայց էջում պարտադիր, իհարկե, կտեղադրեմ, գիտեմ, որ սիրով հետևում եք, սպասում եք, գիտեմ, որ ամենասիրուն կոմենտները շրայլելու եք իմ Ալեքսին, ենպես որ սպասեք, երեբի բաղա մյուս օրը, չգիտեմ, երբ, բայց կտնի, ինձ ինձոր թեզ անգում է, մի խոսքով, առայժմ այսքանով սահմանակ եմ, մեր օրվա անելիքը, այս պահին ուզում եմ տեսախցիկս անջատեմ, նստացնեմ Ալեքսին, գոնե մի քանի տով գրավոր գրենք, ու հետո արդեն, ինչ ունեմ անելու, տանձուն եմ հավաքելու, ծաղերի տակից տանձը, հավաքել ապետ, որ չմնա նեխի հոտը գա,
սեմուզում, դենց է դերեք, որոս լրիվ ուրիշ ուղությունով գնաց, բայց բավականին լավ որ ունեցա, էմոցիոնալ որ ունեցա, ենպես որ առայժն ես կանը, ինչ է դեղի կնկարը։ Ուրեմը կիսվեմ մեր խառը օրից, այն նկարահանելուց հետո, Ալեքսը սենց միատ քառակուսի աներկել, աշխատանքը գովելի է, սահմանները տեսեք չի էլ անցել, ստեղ արդեն իրաճաշն եմ դրել, ես ամիքիչ կհովանակուտի, ստեղ երկու ձևի տետրմինքը գրավորներ ագրել, ես իրավրցինա ջրաներկա են, ես բաներնա ջրաներկի ամանը տենց էլ չենք առել, ընթացքը մին բալային հուրասիրել եմ, կոնֆետ հա մի հատակ էրել ես անգամ, ես ներկերից ինքը ես անգամ ընտրեց տեղինը, ընթացքըմ կերել է խաղող, ես ինչով ա Այդ կանաչիով էլի Ալեքս ջան։ Բա ինչ ես աղրծեր։ Աղի ա։ Հա։ Ոնց կարա աղի։ Մամա հրա հում ա։ Հում չի չէ։ Աղի չի սրտիկ։ Հմ էլ համտեսմա, այդ է որ միքից սպասես Ալեքս չես պչի է, իզուր է կար։ Մի խոսքով, այսօրվա իրա աշխատելուց, ատամ չունես, այսօրվա իրա աշխատելուց, ես շատ գոհեմ, ես ասել եմ, որ խոսում եմ, դու ինձ մի ընդհատի, ես կվար, մեր մոտ սենց խարը, իրավիճակա են խոհանոցիս մասին էլ չասեմ, ոչ մի բանը չեմ տեղավորել, քանի որ հա ազիվ իրան հարմարացրել է, որ նստեր դասը գրեր, հիմա տեսախըցի կսանջատ եմ, հա դրսում էլ ծույց տամ, թե ինչ եղանակա, ես ահաց ուտենք, ամաններ ես լվանամ, ու գնամ, ու գնամ դեպի տանձի ծառերի մոտ, տեսնեմ ինչ կա, ինչ չկա, ինչ ունեմ անելի ու ինչ չունեմ անելու, մի խոսքով։ Ահա, ժամն արդեն 6:30, 7-ին մոտ, ես գործերս գրեթե ավարտել եմ, սախացիցը ինքիչ ուտետեմ, ուրիս վարեմ, ստեղ լսում էիք չրի ապարատի աշխատանքի ձայնը, որ դեր չորացնելու աչիրս, բայց արդեն ստացվում է։ Ալեքս ջան, դուրը փակես, Ալեքս ինձ իրա, գալիս ես, այդ ինչ ես անում, տանց եմ դվանը, ես ընթացքում, տանց եմ, իսկ ես էլ ինձ մանում եմ, մանում եմ, ինչ ես անում, Ալեքս, խնձոր, այս հված հացեր էտ գիտերի։ Այս ակ բան եմ գրելան եմ ու կտենաս։ Հա։ Իմ տղեն մի այլ կարգի մրկասերա ու ես դրահնից մի մի այլ ուրախ եմ։ Համեր հոնց կարաս միրքը չսիրես, տեսակ չեմ պատկերասնում են տեսակ մար,
Tristan, Cezar Hüvasirem, Uduk, Naik Mer, Gravich, Karmela Tushik, Deskov, Khanzor Merin, Destepan Aban, Minch Nashat, Anzu Khanzor, Ծավերը այնքան բարձր են հնարավոր չի ամբողջ քաղել ու գիտեք չէ որ տանձը որտեղից կսկսի ամենասկզբից հասնել հենց վերևի մասից ծավի կատարից քանի որ արևը հենց ընդեղից է չէ գալիս ու այս տանձին մենք ասում ենք անտառային գեղեցկուհի ստեղ նայեք հավաքել եմ, լված էր, արդեն, այսա կհամտեսենք, իրանից չի ծուկատ նմանատիպ բաներ եմ պատրաստում, բացի դա Ալեքսը մի այդ կարգի մրգասերա, դե ինչի Ալեքսը, նաև ես սիրում ենք միրգ, առանց մրգի մի տեսակ ոնց որ օրոտ կիսա դրնի, հիմա արդեն երեկոյան կողմամ, գրավորները գրել ենք, դասերով մի քիչ սպանվել ենք, ես մի տեսակ չափից շատ հոգնածություն եմ զգում, չեմ էլ հասկանում, թե ինչից կարարվի, Ալեքս ջան դուրը փակ էլի, Ալեքս, Ալեքս, երևի թե, ես արել ոչ ինչով չսպաղմ եմ, Ալեքս չես լսըմ, լսում եմ, դե չի երևն որ լսում ես տղաջան, հագի դուրը, բեր կարձ, այդ հեռախոսը հենցը մի բեր ինձ շուտ արան, ինչի, ու գնալ դրանը խաղա։ Ուր ալը ռախոսը։ Բասանը։ Ու դու էր կորով կպատժվես։ Ենքան ատան վեհը ռախոսը։ Հետա ինչ ասա։ Հետո չեմ տա, մինչև իմ ասացը նույն պահին չլսես։ Դու հենց գիտես, որ ես նկարեմ է, այդ ու միել եմ նկարեմ։ Հիմա հետ այդ ինձ խայրախոսմ եմ բեր, դու պետք անույն վարկյանին վեր կենաս։ Ինձ պետք է ավյատանի բան ասեմ, ասեցի իմ խայրախոսը կտաս։ Ինձ էլ պետք է, որ դու ինձ լսես Ալեքս տղա։ Ականջիս մի ասը։ Ասում եմ։ Ասը։ Ոչ թե դրանը խաղա չեն տեղ։ Բայե! Երբ որ ինձ կլսես, ընդով կտա։ Հեման, սացի չույա։ Ես կեզ հինգ անգամ ասի, չէ, դատեն ամ ուրածի չէ։ Իր աջը պուրմը։ Ստեղից եք պտի ու էլ չէ, էլ էլ կսի ու արդեն։ Հատցիք, որ ինքը մեղավորա, չի իր կարասնում, բոլով հետ էտ գիտի ուրիշ ձևի չի կարազնի։ Մի քաշի տենց։ Ինչի։ Ուխի հենց իմը, այդ տենց։ Դարոտը չբացես։ Ինչի։
Mich als Konfessor, zu gittern, sehr mod, von sehr, mehr mod, lauf der Rettering, schock hier an der Paletz. Weißt du, Eli? Personell, hä? Wollt mit euch, Alexa? Mit dem Polen kriegen wir Schade, dass er darin hast kann. Ich hätte jetzt mal einen Nassen, dann so Skier Nasse, du zählst schon mehr mit Knieger. Gut, na, na. Der Mama mit dem Kassi, ich hätte da gekriegt, von mir. Բտաց մեն երեկ այան կողմ էլ, եթե չիրը չոլոնա, արդեն պիտի որ պատրաստ լինի, մամենասիրելի չրելից մեկնան, սադովա չիրը, մեմ են դեղցն եմ շատ սիրում, թուզն եմ շատ սիրում, թուզն էլա շատ համով. Ստեղ արդեն իմ սուրջը համարյա թե երբվեց, այսօր այս իմ երարդ սուրջնա, որոշել եմ սուրջխը մել ես մի քիչ կիչացնեմ, կչացնեմ, ու այսօր վահամար, այսքան արդեն բավականա, հիմա նորից սուրջը ստարսնեմ, տան զովլի ապսենել, կնանք մեր բիսեր կունստենք, ես իմ սուրջը խմեմ, ամերսի նյա տան զովլի, դեր եմ թացքում, ես էլ գոգտում եմ տանձից, քանի որ այս սիրուն տանձուղ ընձորին նայելով, ոնց կարաշ չոգտվես։ Մի խոսքով, այսօր վաղորս հանգիստ էր, շատ եսպես գործերի մեջ չեի, բայց մի նույնա մի տեսակ հոգնածություն եմ զգում, տեսախըցիկը սկուզեն ամանջատ եմ, գնամ, մեր բիսենտ կյուն նստեմ, սուրջը սխմեմ, քանի չի սարել, ու հաջորդը կերևա ինչ կանեմ, այս կանով տեսանյութը սահմանապակ եմ, ձեզ ասեմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, հանդիպենք շատ շուտով։